times. Հանրահավաքների հարգելի նախագահներ, նախագահողներ, հարգելի պատգամավորներ, ես ներկայացնեմ կենտրոնական ընտրական հանձնաժողովի մասով ցուցանիշները, թերևս ավելի մանրամասն կանգառելու որակական ցուցանիշի հետ կապված, նախատեսվել է 360 միլիոն 907 հազար դրամ որպես ուրեմն պետական մարմնի պահպանման ծախսեր, առկա է 74 աստիկային միավոր, և այս գումարի հիմնական մասը վերաբերում է աշխատավարձի վարձատրությանը, մոտավորապես 83-84%, մնացածը պահպանության հետ կապված ծախսեր են ընդամենը, և եկող տարվա հետ կապված ընտրությունների կազմակերպում և անցկացում նախատեսվել է 734 միլիոնի կարգի գումար, որը վերաբերելու է տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների կազմակերպմանը, այս պահին հստակ կարող ենք նշել, որ ունենք հերթական ընտրություններ 58 համայնքներում, 46-ում համայնքի ղեկավարի, 18-ում ավագանու անդամի ընտրություններ, բայց համոզված ենք, որ այս տիպը կաճի, որովհետև արդեն իսկ կան նշանակված արտահերթ ընտրություններ մի շարք համայնքներում, որը նախատեսված է արդեն եկող տարի փետրվարին անցկացնել, եկող տարվա համար սահմանվել է տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների անցկացման 3 օրեր, և ենթադրվում է, որ այդ ընթացքում հերթական ընտրությունների զատ կանցկացվեն նաև արտահերթ ընտրություններ։ Երևի թե այսքանը, եթե կլինեն հարցեր, փորձեմ հարցերի միջոցով անդրադառնալ, շնորհակալություն։ Ավարտեցիք, շնորհակալություն, հարցեր ունեք, պարոն Մոկոչյանի։ Հարցեր չկա, շնորհակալություն, պարոն Մոկոչյան, նիստը ավարտվեց։